Too many thoughts on my mind, I can't sleep at night, so I just keep writing. I don't need no help, I don't need opinions, so don't waste my time then. I just been living online, my city don't show me no love and that's fine. Fuck local radio. Ողջույն բոլորին, եթերում Smart Service-ն է։ Ձեր հետ ինչպես միշտ Կարենն է։ Ժողովուրդ, այս տեսոլովակում ձեզ կներկայացնեմ ծրագրեր, որի միջոցով դուք կարող եք փոփոխել ձեր սմարթֆոնի արտաքին մենյուն, դարձնելով այն ավելի գեղեցիկ եւ ունիկալ։ Կարծում եմ բոլորդ ցանկացել եք փոփոխություն մտցնել սմարթֆոնի մենյուի մեջ, բայց քանի որ Play Market-ում ծրագրերը աշխատել են միշտ ռեկլամով, դուք փոփոխությունը արել եք, հետո ռեկլամների պատճառով ստիպված ջնջել եք այդ ծրագրերը։ Բայց իմ բաժանորդների համար ես այսօր կներկայացնեմ ծրագրերը Pro վերսիաներով։ Այսինքն նրանց մեջ բացակայում է ռեկլամ հասկացողությունը։ Դուք պարզապես ծրագիրը միացնում եք եւ վայելում այդ ծրագրերի ֆունկցիաներից, չմտածելով ինչ-որ ռեկլամների մասին։ Կարծում եմ շատ հետաքրքիր վիդեո է ձեզ սպասվում։ Եթե բաժանորդագրված չեք, ապա կխնդրեմ, որպեսզի բաժանորդագրվեք, տեսոլովակը դիտելուց հետո լայքեք եւ թողեք մեկ հատ կոմենտարի հավանեցիք այս ծրագրերը թե ոչ։ Դուք դիտում եք Smart Service-ը, իսկ մենք սկսենք ծրագրերի ուսումնասիրությունը։ Ծրագիրը, որ ուզում եմ ձեզ ներկայացնեմ, կոչվում է Ultra Volume։ Ինչ է իրենց ներկայացնում այդ ծրագիրը։ Ծրագիրը ուստանովք անելուց հետո մտնում ենք այդ ծրագիր։ Բացում է շատ պարզ մենյու, բայց մինչև այս մենյուից օգտվելը մենք պետք է ծրագիրը ուստանովք անելուց հետո մտնենք կարգավորումներ։ Այստեղից ընտրում ենք специальные возможности, այստեղից ամենավերջի պունկտը եւ այստեղ տեսնում ենք, որ Ultra Volume-ը անջատված է։ Մենք այստեղ միացնում ենք պարտադիր եւ դրանից հետո նոր մտնում ենք այդ ծրագիրը։ Այստեղ ինչ է մեզ արդեն բերում մենյուն։ Մտնում ենք Skin-ի ու այստեղից տեսնում ենք, որ մենք կարող ենք ընտրել տարբեր բրենդի հեռախոսների ձայնային ազդանշանը փոփոխելու հնարավորություն։ Օրինակ, հիմա իմ հեռախոսը Samsung բրենդի է, բայց ես օրինակ կուզեմ iPhone բրենդի հեռախոսի ձայնային ազդանշանը, որպեսզի ցույց տա։ Ընտրում եմ։ Դրանից հետո դուրս եմ գալի եւ տալիս եմ Start։ Հիմա փորձենք։ Տեսնում եք։ Ձայնային ազդանշանը տեսքը փոխեց։ Դարձավ iPhone-ի նման։ Հիմա եթե ուզում եմ հետ վերադառնա հին ֆունկցիան, պարզապես այստեղից անջատում եմ։ Ունեք վերադարձավ հին ստանդարտ ձևին։ Ուզում եմ նորից վերադառնա iPhone-ի, միացնում եմ։ Անջատում ենք, եթե ուզում ենք փոխենք, պարզապես։ Օրինակ, հիմա ուզում ենք Xiaomi բրենդինը։ Սեղմում ենք։ Այստեղից տալիս ենք Start։ Խնդրեմ։ Հիմա արդեն ձայնային ազդանշանը փոխվեց Xiaomi բրենդի։ Եթե էլի մեզ ձանձրացրեց սա, պարզապես անջատում ենք եւ վերադառնում ենք ստանդարտ ռեժիմին։ Կարծում եմ շատ հետաքրքիր կլինի, որպեսզի փոփոխություններ մտցնեք ձեր սմարթֆոնի մեջ, ձևափոխելով ձայնային ազդանշանի զնակները, ունենալով տարբեր բրենդի։ Այստեղ կա Samsung-ի, կա Redmi, կա Realme, Android 10-ի կա, Oxygen կա, iOS համակարգի, One UI, Android 10-ի։ Այստեղ միշտ նոր հետաքրքիր ձայնային ազդանշաններ կգտնեք, քանի որ այս ծրագիրը անընդհատ թարմացվում է եւ ավելացվում են ավելի հետաքրքիր ձայնային ազդանշանի ֆունկցիաներ։ Եթե այս վիդեոն հավանեցիք, ապա կոմենտարյաններում կգրեք, թե որ ձայնային ազդանշանը ձեզ ավելի դուր եկավ, իսկ մենք անցնենք հաջորդ ծրագրի ուսումնասիրմանը։
Հաջորդ ծրագիրը կոչվում է Super Status Bar։ Էլի մինչև այս ծրագիրը օգտագործելը մտնում ենք կարգավորումներ, մտնում ենք специальные возможности, այստեղից ընտրում ենք արդեն ու միացնում ենք status բարը, որը անջատված էր։ Դրանից հետո նոր մտնում ենք ծրագիրը։ Այստեղ արդեն մենք կարող ենք փոփոխություն մտցնել մեր status բարում։ Status բարը դե գիտեք, այս վերևի ազդանշաններն են։ Մտնում ենք status bar, մտնում ենք Պոլզովիցկի, այստեղից ընտրում ենք ստիլ, մտանք, այստեղից ընտրում ենք օրինակ iPhone-ինը, սեղմեցինք, վերադարձանք, տալիս ենք start, և ինչ ենք տեսնում, ուշադրություն դարձրեք, մեր վերևի նշանները փոխվեցին iPhone հեռախոսի նման դարձան, և այն այսպես էլ կմնա այնքան ժամանակ, մինչև դուք չսեղմեք stop։ Եթե ուզում ենք էլի փոփոխություն անենք ուրիշ հեռախոսի, մտնում ենք status bar, այստեղից ընտրում ենք ստիլ ու օրինակ ընտրենք Android 10-ի, սեղմեցինք, վերադարձանք, սեղմում ենք start, տեսնում եք, դուրս են գալիս ծրագրից, բայց արտաքին տեսքը արդեն մնում է Android 10 վերսիայի։ Սա նույնպես շատ հետաքրքիր է դարձնում սմարթֆոնը։ Երբ արդեն այս ծրագիրը չեք ուզում օգտագործել, պարզապես սեղմում եք stop։ Վերադառնում է վերևի շտորկել իր ստանդարտ ձևի։ Այստեղ կան տարբեր տիպի կարգավորումներ և կարող եք առանձին ինչ-որ զնակներ պարզապես փոփոխություն անել, եթե կհետաքրքրի կարող եք ուսումնասիրել և փոփոխել ձեր սմարթֆոնի արտաքին մենյուի տեսքը։ Իսկ մենք անցնենք հաջորդ ծրագրի ուսումնասիրմանը։ Հաջորդ ծրագիրը կոչվում է MacroDroid։ Մինչև այս ծրագիրը, ինչպես արդեն ցույց էի տվել, մտնում ենք կարգավորումներ, специальные возможности, այստեղ ներքևի պունկտից միացնում ենք այդ MacroDroid-ը։ Միացնելուց հետո արդեն ուշադրություն դարձրեք, այստեղ MacroDroid-ը կա արդեն երկու տիպի, այդ երկու տիպին էլ միացնում ենք, որպեսզի կարողանանք լիարժեք օգտագործել այդ ծրագիրը։ Վերադառնում ենք, մտնում ենք ծրագիր։ Այստեղ շատ բազմազան ֆունկցիաներ կա։ Միացնում ենք MacroDroid-ը, այստեղից ընտրում ենք Macros ֆունկցիան, տալիս ենք plus, մտնում ենք Trigger-ի ֆունկցիայի մեջ, ընտրում ենք օրինակ բատարեյա և պիտանյա, այստեղից ընտրում ենք Внешний источник, ընտրում ենք կամ անջատել, կամ միացնել ֆունկցիա, օրինակ ընտրում ենք միացնել ֆունկցիան, սեղմում ենք OK, հաջորդը տալիս ենք действие plus, ընտրում ենք действие устройства, տալիս ենք произнести текст, այստեղ օրինակ գրում ենք, այս ծրագիրը դե ավելի շատ հասկանում է ռուսերեն, քան ստե հայերեն, դրա համար գրում ենք ռուսերեն, օրինակ կգրեմ Спасибо большое, տալիս ենք OK, այստեղ վերևում գրում ենք օրինակ բատարեյա, մի հատ հետ ենք տալի, սախրանից, այստեղ նույնպես գրում ենք բատարեյա, տալիս ենք սախրանից,
Հիմա այս ֆունկցիան միացված է։ Հիմա տեսնենք, թե ինչպես է այս ֆունկցիան աշխատում։ Ֆունկցիան միացնելուց հետո պարզապես հեռախոսը միացնում ենք զարյատկի։ Спасибо большое. Այսինքն այս ծրագիրը մեզ օգնում է, որպեսզի ամեն անգամ զարյատկա միացնելուց կամ անջատելուց հետո մենք ձայնային ազդանշան ստանանք ու այն էլ գրանցենք այնպես, ինչպես որ մենք ցանկանանք։ Հիմա, եթե ուզում ենք անջատելուց նույնպես ինչ-որ մի բան ասի, կրկնում ենք այդ նույն գործողությունները, մտնում ենք էլի մակրոսի, տալիս ենք պլյուս, մտնում ենք trigger, տալիս ենք բատարեя питания, ընտրում ենք внешний источник питания, տալիս ենք питание отключено, այսինքն երբ որ զարյատկից հանում ենք հեռախոսը։ Այստեղից ընտրում ենք действие, ընտրում ենք действие устройства, ընտրում ենք произнести текст, ու այստեղ գրում ենք մեր նախատեսած տեքստը, օրինակ կգրեմ Я еще голоден, շատ ծիծաղալու, բայց հետաքրքիր ֆունկցիա կդառնա։ Սեղմում եմ OK, այստեղ վերևը գրում եմ голоден, սեղմում ենք, տակը նորից գրում ենք վերնագիրը, հետ ենք տալիս ենք սախրանից։ Ու տեսեք, ֆունկցիան միացած է, սա նույնպես միացնում ենք ու տեսնենք հիմա թե ոնց կաշխատեն այդ մեր ծրագրավորումները։ Հիմա սմարթֆոնը միացնում եմ զարյատկի։ Спасибо большое. Իսկ հիմա անջատեմ։ Я еще голоден. Միացնում եմ։ Спасибо большое. Նորից անջատում։ Я еще голоден. Կարծեմ շատ զվարճալի ծրագիր է, որը կարող եք օգտագործել եւ զարմացնել ընկերներին։ Եթե ինչ-որ մի ծրագիրը չեք ուզում, որպեսզի ձայնային ազդանշան տա, պարզապես այստեղից անջատում եք։ Եվ միացնում եք, տեսնում եք, որ արդեն ոչ մի ռեակցիա չի տալի։ Հիմա ձեզ ցույց կտամ, թե ոնց կարող եք ներբեռնել այս օգտակար եւ հետաքրքիր ծրագրերը։ Մտնում եք Telegram, այստեղ поискում գրում եք Smart Service Armenia։ Բերում եմ մեր Telegram-յան ալիքը։ Սեղմում եք, ներքևում սեղմում եք միանալ։ Սեղմում եք այստեղ поиск եւ գրում եք ծրագրերի անվանումները, որ ես ձեզ ցույց տվեցի։ Ես այդ ծրագրերի անվանումները նույնպես կթողեմ տեսալովակի տակ, որպեսզի ճիշտ գրանցեք։ Եթե սխալ գրանցեք, ապա ծրագիրը պարզապես չեք գտնի։ Օրինակ գրում ենք macro droid։ Սեղմում ենք poisk։ Ծրագիրը բերում է հենց macro droid ծրագիրը։ Սեղմում ենք ծրագրի վրա, այն միանգամից սկսում է արդեն ներբեռնել, սեղմում ենք 3 կետերի վրա, տալիս ենք սախրանից զագրուսկի, դրանից հետո պարզապես ծրագիրը ուստանովկա ենք անում և վայելում այս ծրագիրը։ Եթե տեսալովակը ձեզ դուր եկավ, անպայման լայք եք, բաժանորդագրվեք և իհարկե թողեք մեկ հատ կոմենտարը այս տեսալովակի տակ։ Իսկ այսքանով ես զրափակում եմ այս տեսալովակը։ Հաջողություն ձեզ։